օրենքը չի կարող լինել, որ ըստ անհրաժեշտության կամ, բայց պարոն Կիրակոսյանն ասեց, սա հստակ օրենքով ամրագրված էկոպարեկի պարտադիր լիազորությունների ցանկում ընդգրկվելու, կարճ ասած։ Էկոպարեկը, եթե տեսավ իր տեղամասը, որտեղ պահպանության տեղամասը, եթե ճիշտ չեմ հասկացել, խնդրում եմ ամփոփիչ ելույթի ժամանակ ասեք, ինքը պարտավոր է դա արձանագրելու, պարտավոր է կենդանի տեսնելու, որոնք այդ բան են, կարմիր գրքում կան կամ եւ այլն, եւ իրավասու մարմնին ստեղ բան անել, տեղեկացնել։ Կուզենամ, որ նաեւ պարտականություններ է տրվի, որ չդառնա ձևական։ Այսինքն, որ ինքը տեսնի եւ չարձանագրի, դա պետք է լինի պարտադիր լիազորությունների շրջանակ։ Հակառակ դեպքում թույլ տվեք ասեմ, որ դա ձևական նորմա լինելու, ըստ անհրաժեշտության մոնիտորինգ անի։ Դա ինչի՞ ա նման։ Չէ, ինքը տեսավ ձեր ասած եղնիկն ա, չգիտեմ, հատուկ պահպանվող կանաչ գրքում գրված բույս կա, պետք է ինքը տարածքը սահմանազատի, տեղամասը բան անի, տեղեկացնի համապատասխան մարմիններին, որպեսզի այս դեպքում ես կհասկանամ, որ սա կարգավորվող նորմա, օրենսդրական լավարկում է։ Շնորհակալ եմ։